give him a fine chair. Հանդիպել էի, բայց ես գալուն շատ անց ավելի անմիջական շփվեցինք, տեսանք շատ ռոբերտ բայերը անցկսեն զարմանալու մարդ տեսա, մարդկություն տեսա, զարմանալու անմիջական բաց հայրու նման մարդ հանալուն աղբեր դրան կարող եմ բարձնում եւ աստուծո կարող եմ գո դու առավել պիտի գո լինես որ Հայաստանի փեսես, մենակ դու չես Պողոսս, Ջորջս, բանը մեկ ինչ Հայաստանի փեսեք ունեմ, մյա ծապ տվեք էլ Այո, եմ շարնակ գիշոյս կենաց ու գիշոն շորակարը նախոս Let's go.